Հարգելի հայրենակիցներ, 2022 թվականի սեպտեմբերյան ագրեսիայից հետո տևական ժամանակ քննարկվում էր Հայաստանի բաց առաջարկն Ադրբեջանի հետ սահմանագծին դիտորդական առաքելության տեղակայման վերաբերյալ։ Արդյունքում ՀՀ առաջնագծում տեղակայվեցին ԵՄ քաղաքացիական դիտորդները, ովքեր ավելի ուշ հայտարարեցին, որ իրենց ձեռքի միակ գործիքը լուսանկարչական ապարատն ու հեռադիտակն է։ Ավելին, վերջին օրերին մամուլում տեղեկություններ են շրջանառվում այն մասին, որ Եվրամիության առաքելությունը իր գործունեության վերաբերյալ տեղեկատվությամբ կիսվում է նաև Ադրբեջանի հետ, ինչի պաշտոնական հաստատումը կնշանակի անվտանգության լրջագույն սպառնալիք Հայաստանի Հանրապետության համար։ Առ այս պահ հստակ չի, թե առաքելության գործունեությունը ինչպիսի քաղաքական հետևանքներ կունենա ԵՄ կառույցներում և վերջնարդյունքում ինչ նպատակի կծառայի։ Դա կդառնա Ադրբեջանի վրա ըստ ԵՄ առաջնահերթությունների ճնշելու գործիք, թե որպես հետևանք կծառայի Ադրբեջանի հնարավոր ագրեսիան զսպելու համար։ Այս համատեքստում ուշագրավել ՌԴ-ից ակտիվացողային հայտարարություններն ու քննարկումները, թե ՀՀ-ից դրական ազդակներ են ստացվել նույն սահմանագծին ՀԱՊԿ դիտորդներ կամ խաղապաներ տեղակայելու վերաբերյալ և որի շուրջ քննարկումներ են ընթանում։ Ավելին, ըստ այդ գնահատականների, գնդակը Հայաստանի դաշտում է։ Ընդ որում, դրան զուգահեռ քննարկման օրակարգ է բերվել կրկին ՀԱՊԿ ռազմատեխնիկական համագործակցության փաթեթի հարցը, որը կարծես նույն առաջարկի շրջանակներում է։ Այս տեսանկյունից ևս մեծ թվով հարցեր կան առայն, թե ինչ առարկայական առումով է ներկայացնում ՀԱՊԿ ռազմատեխնիկական համագործակցությունը և ինչ գործառույթների շրջանակներում է տեղի ունենալու ՀԱՊԿ դիտորդների հնարավոր տեղակայումը։ ՀՀ միջին վիճակական քաղաքացու համար առաջնային Ադրբեջանի զսպումն է նվազագույն կորուստներով, ինչը ենթադրում է, որ ԵՄ-ի ու ՀԱՊԿ-ի առաջարկների հարցում իշխանությունը պետք է փակագծերը բացի։ Որն է Եվրամիության և ՀԱՊԿ առաջարկների տարբերությունը, ինչ գործոններ հաշվի առնելով է այս կամ այն որոշումը կայացվել և որ համակարգը կարող է առավելագույնը սապովել Հայաստանի անվտանգությունը։ Իշխանությունն այս առումով ևս քչախոս է, ավելին տպավորություն կա, որ հանրությունից թաքցվում է իրականությունը։ Ինչ գործոններ են ընկած իշխանության որոշումների հիմքում, աշխարհաքաղաքական, պրագմատիկ, թե ինչպես շատ դեպքերում է լինում, կամայական։ Համենայն դեպս ինչ որոշում է լինի, իշխանությունը պարտավոր է առաջնորդվել Հայաստանի ու Արցախի առաջնահերթություններով, այլ ոչ թե պահի կամ աշխարհաքաղաքական կենտրոնից եկող որոշումներով, որոնք սպասարկում են ոչ թե Հայաստանի շահը, այլ այս կամ այն կենտրոնի կենսական շահերը։ Շնորհակալություն։ Աննա Մկրտչյան։